մեկը երբևէ ինքնուրույն տանը չի փորձել ոչնչանել։ Շատ հարմարվող է, շատ համբերատար է։ Կլինեի պատրաստ, եթե զգայի, որ այդ ցանկությունը կա։ Դրա համար չի ստացվել աշխատանք գտնել։ Կարծում եմ, որ թերմինային մի քիչ պետք է ավելի ինքնավստահ լինել։ Խնդիր չի առաջացնի, կկարողանա շփվի հաճախորդների հետ։ Մեծ խոչընդոտ է նման ծառայություն մատուցելու համար։ Բանու գործը առաջարկում է հետևյալ թափուր աշխատատեղերը. Tour manager, անգլերեն լեզվի մասնագետ, շեֆ խոհարար։ Գտեք ձեր բանու գործը զանգահարելով 060 50 33 17։